Սիրում եմ, սիրում եմ տխուր լինել, որովհետև սիրում եմ տխրության մեջ եղած գեղեցկությունն ու խորհրդավորությունը։ Գնահատում եմ աշխարհին այդ ձեռքը վկայելած մեծ չարությանը ու չար մարդկանց, չէ՞ որ միայն այսպես կարող ենք գնահատել բարի, անկեղծ զգացմունքով և սիրով լցված մարդկանց։ Եթե ուզում ես երջանիկ լինես և հոգիդ հանգիստ լինի, եղիր անկեղծ, հասիր ընկերոջդ նեղորվան, գնահատիր ծնողներիդ նպատակդի և հասիր այդ նպատակիդ, ունեցիր քո երազած յուրաքանչյուր բան։ Գիտես ինչու երջանիկ կլինես այսքան բանը անելուց հետո, որովհետև կողքիդ կանաս մարդիկ ես կսկսեն հարգել, երբ դու հասնես քո ուզածին, դու քեզ բավարարված կսկսես, և ոտքդ կամբրանա այս աշխարհում, հանգիստ կլինես, որ քեզ կհիշեմ անալուց հետո, եղիր վստահ, ամուր հաղթանդամ, հույս դիր միայն քո վրա, մի սպասիր ուրիշը անի քեզ համար, որովհետև դու էլ ես կարող անել դա։ Գնահատիր այս աշխարհում ստեղծված ամեն բան, Աստված շատ իմաստուն է, անհասկանալի իմաստուն, և նա գիտեր աշխարհը ոնց ստեղծեր, ամեն ինչ հաշվարկած, ես ընդամենը 20 տարեկան եմ, 20, բայց հասցրել եմ զգալ կորուստ, երջանկություն, դժվարություն, տառապանք, հիասթափություն, զղջում, անավատարմություն, դավաճանություն, ես ամենաշատը սիրում եմ իմ մանկությունը, մանկությանս օրերն եմ սիրում ամենաշատը, այս օրերի մեջ կա լիարժեք երջանկություն և հոգու հանգստություն, սիրիր հայրենիքդ, միայն այնտեղ կարող ես հանգիստ կանգնել հողիդ, հայրենիքումը և քո անցյալը և ապագան, օտար երկրում միայն քո ներկանը, կյանքը շատ կարճ է, այնպես որ վայելիր, սիրիր և ժպտակ կյանքին, և նա երբեք անպատասխան չի թողնի։ Ճիշտ է, կյանքում շատ անարդարություններ և ցավ կա, օրինակ, ինձ ամենաշատը տանջող երկուսը, ինչու պետք է մարդը շուտ կորցնի իր ծնողին կամ ծնողներին և չզգա ծնողների անբացատրելի և չկրկնվող անփոխարինելի քաղցրությունը և կյանքը, կամ ինչու մարդ Աստված երբեմն թերի է ծնվում, ուղղակի չես կարող ոչ մեկին մեղադրել, դրանք մեծ անարդարություններ են, առանց որոնց աշխարհը չի կարող լինել։ Ամեն մտքին լուսավորելու ելք կա, միշտ հիշիր դա և կյանքում, ամեն ինչին ելք կա, փորձիր գտնել խնդիրիդ լուծում, և դու կգտնես յուրաքանչյուր թունելի լուսավորման հասնող կետն ունի, շատ դժվար է մարդ մնալ այս դեպի կործանիչ ճանապարներով տանող լիտրներ ունեցող աշխարհում, բազմաթիվ չար մարդկանց մեջ, բայց փորձիր միշտ մարդ մնալ, որովհետև դա կյանքի ամենակարևոր իմաստներից մեկն է, միշտ լսի սրտիդ, սիրտդ միշտ քեզ տանում է այնտեղ, որտեղ երջանկություն կա, ուղղակի փորձիր սիրել աշխարհը իր ամեն վատ և լավ կողմով, ինչպես սիրում ես քո սիրած էակին իր բոլոր թերություններով, և աշխարհը կդառնա անթերի իր թերություններով։